Եվ այսպես ուշադրություն հրա տապ տեղեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջատ կարևոր է։ Թուրքիայում նախագահական ընտրությունները անցավ երկրորդ փուլ։ Երկրորդ անգամ Թուրքիայում կլինի նախագահական ընտրություններ և երկրորդ փուլի ընթացքում վերջնականորեն կորոշվի Էրդողանը մնալու է իշխանության, թե հեռանալու է։ 30 տարուց ավելի է Թուրքիայի նախագահական ղեկը վերցրել է իր ձեռքը այս մարդը, որը 30 տարի փակ է պահել հայ-թուրքական սահմանը, Հայաստանին սպառնացել է, որ եթե Հայաստանը չճանաչի Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի մաս, ապա Հայաստանը Թուրքիայի կողմից միշտ ունի սպառնալիքներ ստանալու սպասելիքներ։ Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունները 30 տարի Էրդողանը գլորել է անդունդը, ժխտելով ցեղասպանությունը և խեղաթուրելով ողջ ճշմարտությունը։ Իսկ Էրդողանի հակառակորդը, ով որ ևս բավականին մեծ քանակությամբ ձայներ է ստացել իր օգտին, հայտարարել է հետևյալը, որ իրենք որոշակի պլաններ ունեն Ադրբեջանին Թուրքիայի հետ համագործակցությունից տարբեր տեղերից դուրս շպրտելու հետ կապված, որովհետև Թուրքիան Ադրբեջանին այնպես է աջակցել, այնքան, որ նույնիսկ իր ժողովրդին այդպես պետությունը չի աջակցել, և այդ սխալին ինքը շտկելու է, ռուս-ուկրաինական պատերազմին աջակցելու է Ուկրաինային և անցնելու է Ամերիկայի և Եվրամիության կողմը, և հայ-ադրբեջանական խնդրին չի խառնվելու, այնպես ինչպես որ խառնվում է Էրդողանի իշխանությունը, ընդհակառակը Հայաստանի Հանրապետության հետ կառուցողական քաղաքականություն է վարելու, և Հայաստանը ստանալու է հնարավորություն աշխատել 90 միլիոնանոց ժողովուրդ ունեցող Թուրքիայի հետ։ Մենք այսօր, որ ասում ենք Թուրքիայի հետ մտնենք, Թուրքիան վերցնենք մեր նախկին հողերը, Ադրբեջանին ենք սպառնում, Թուրքիային ենք սպառնում, ախր մենք մեզանից ոչ մի բան չենք ներկայացնում որպես սպառնալիք։ Մենք փայլուն ազգ ենք, մենք տվել ենք ամբողջ աշխարհին գիտակներ, մենք տվել ենք ամբողջ աշխարհին անուններ, որոնք ամբողջ աշխարհի պատմության մեջ դաջված են։ Թուրքիայի հետ համեմատած մենք ավելի փայլուն ազգ ենք, քան թուրքերն են, բայց մենք խոսում ենք հնարավորությունների մասին, մենք չունենք այդ հնարավորությունը, որ պայքարենք թե Թուրքիայի դեմ, թե Ադրբեջանի դեմ, բայց նաև մենք չունենք հայրենիք զիջելու գաղափար, մեր համար գնալ խաղաղության, և այդ խաղաղությանը գնալ կառուցողական քայլերով, և եթե Թուրքիայում ընտրվի նոր ղեկավար, դա հնարավոր կլինի, իսկ եթե ընտրվի Էրդողանը, ապա դա ևս կձգձգվի այնքան ժամանակով, մինչև որ Էրդողանը կամ իր մահկանացուն կնքի, կամ էլ Թուրքիայում հերթական ընտրությունները լինեն։ Չնայած նրան, որ Էրդողանի ընտրվելուց հետո Թուրքիայում կլինեն զանգվածային մեծ բողոքի ակցիաներ, մարդիկ իրենց դժգոհությունը կհայտնեն նախագահական ընտրությունները կեղծելու վերաբերյալ, բայց մենք կարծում ենք, որ Թուրքիայի նախագահը Էրդողանը, եթե ցանկանար կեղծեր կամ ունենար դրա հնարավորությունները, ինքը դա այնպես կաներ, որ հիմա ընտրված կլիներ և նախագահական ընտրությունները երկրորդ փուլ մղելու կարիք չէր լինի։ Ըստ էությամբ Թուրքիայի նախագահ Էրդողանը պարտություն կկրի։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվությունը ներկայացնում դիտեք մինչև վերջատ կարևոր է։ Թուրքերը Սիրիայում ունեն լուրջ պրոբլեմներ, քրդական աշխարհը անցել է գործի և այժմ երկրորդ հարվածն է ստանում Էրդողանի բանակը։ Առաջինը այն ժամանակ էր, երբ գլխատվեցին տասնյակ թուրք զինվորականներ, որոնք գերեվարվել էին։ Հիմա այժմ ավելի ծանր է վիճակը, քանի որ թուրքական բանակի զինվորները գտնվում են շրջափակման մեջ և քուրդ գեներալը դիմել է նրանց։ Դիմելով Թուրքիայի իշխանություններին և շրջափակման մեջ գտնվող այս զինվորականներին, ես ուզում եմ ասել հետևյալը. այնինչ դուք արեցիք հայերի, քրդերի և հույների հետ, դա աններելի էր, որը դեռ տասնյակ տարիներով, նույնիսկ դարերով ձեզնից այրուն եք համելու։ Մեր նման շատերը պատրաստվում են ոչնչացնել ձեզ, ձեր տեսակը, ձեր ցեղը։
Թուրքիայում ապրող քրդերը ապրում են ստրուկի կարգավիճակով, մենք դա չենք ուզում։ Մենք նաև չենք ուզում մեր եղբայր հայերի հույների այրունը թափվի, եւ քանի որ մենք դա չենք ուզում, մենք պետք է այսօր անենք դա եւ թուրքական բանակին հասցնենք հարված։ Սա ասել է քրդական առաջնորդը, որի ձեռքի տակ այժմ կռվում են տասնյակ հազարավոր քուրդ զինվորներ, պաշտպանում են Սիրիան թուրքական հարձակումներից։ Եվ այս ամեն ինչը իհարկե սարսափելի է անդրադարձել թուրքական բանակի եւ իշխանությունների վրա։ Քուրդ գեներալը նաեւ անդրադարձ է կատարել Ադրբեջանին, ասելով հետեւյալը, որ նրանք աջակցում են Թուրքիային, Թուրքիան էլ աջակցում է նրանց, եւ նրանք մեկ պետություն են, մեկ ազգ են, եւ նման պետությանը, նման ազգին պետք է տալ նաև համարժեք պատասխան 2020 թվականին հայերի դեմ իրականացվածը, թուրքական ձեռքերով պլանավորված հայերի դեմ երկրորդ ցեղասպանություններ, ինչի մասին լռեց ամբողջ աշխարհը, բայց այժմ եղբայրական քուրդ ազգը պատասխան կուզի Թուրքիայից նման գործելաոճի համար, և մենք նրանց ենթարկելու ենք ամենադաժան պատժին։ Հային թուրքերը, որոնք կընկնեն մեր ձեռքը, նույնիսկ կարող են ինքնասպանություն գործել, որովհետև դաժանությանը չափուսաղման չի լինելու, և բոլոր թուրքերին է սա վերաբերվում։ Դրա համար ասում ենք, մի կռվեք մեր դեմ, բաց թողեք ձեր զենքերը և ուղղակի փախեք կամ հանձնվեք, մենք այդ դեպքում կարող է ձեզ ներենք։ Բայց որ դուք գտնվեք մեր ձեռքում զենքերով և դիմադրությունով, դուք մեր ձեռքում հայտնվելով կհայտնվեք դժոխքի կրակներում, մենք ենք ձեր ճակատագրի տերը լինելու և վատ ճակատագիրը ձեզ սպասվում։ Լեռնային Ղարաբաղում մենք տեսանք նաև, որ թուրքերը իրենց որոշ սիրիացի գործընկերների հետ աշխատեցին հայերի դեմ։ Մենք նրանց էլ ենք գտել և բռնել այս տարածքներում, ովքեր որ 20 թվականին կռիվ էին տալիս Ղարաբաղում, այժմ կրկին Սիրիայում են, և նրանք վարձկաններ են, գումարներով կռիվ են տալիս, բայց նրանք ևս արժանանում են նույն ճակատագրին, ինչը որ թուրքական բանակի զինվորն է արժանանում։ Թուրքիայի նախագահ Էրդողանը ավելի լավ է գնա և իր կյանքի վերջին ամիսները ապրի հանգիստ կյանքով, և այս ամեն ինչին վերջ տա, իշխանությունը փոխանցելով ավելի խելացի նախագահի։